Եթե դուք ընդհանուր համատեքստի մեջ այն ուղերձների մեջ, որոնք տրվել են ոչ հիմա, չեք տեսել դրա մասին, դա լավ երևույթ չի, բայց նորից կկրկնեմ. Ես շատ հրապարակային ասել եմ, այո, այն փուլը, որը մենք պետք է անցնեինք, չի հաջողվել այսօր, մինչև այսօր, բայց այդ չի նշանակում, որ չի հաջողվելու։ Բայց դուք ժամկետները եք նշել։ Այո, էլի կարող եմ ժամկետներ նշել, դրա տարբերություն չկա, հիմա 22-ին, 23-ին, այս նոր տարի, մյուս նոր տարի, մյուս նոր տարի, չեք ասում, բա ինչու չեք իրականացրել այդ ժամկետները։ Ուրեմն այսքան ուժի դիմաց, ուշացած ակցիա է իրականացրել, բոլոր հալածանքների դիմաց։